Նա չի ընդունում ստացած յուրաքանչյուր առաջարկ եւ ամեն անգամ կերպ արկերտելիս ջիրով է մոտենում իր առջև դրված խնդրին։ Անչափ շատ է սիրում դերասանի մասնագիտությունը, բայց բոլորից ու ամենից շատ սիրում է որդուն՝ 5-ամյա Ալեքսանդրին։ Bravo Academy-ին նոր զրուցում Ալեքսանդր Պապասյանը պատմել է իր եւ որդու 2-ամիս ու ավել տևած բաժանման, կարոտի հետաձգված նկարահանումների մասին եւ ոչ միայն։ Դերասանը սովորության համաձայն յուրաքանչյուր նախագծից հետո փոքրինչ դաթար է վերցնում։ Վստահ է, անհրաժեշտ է հանգստանալ ու մտքերն իմ բերել, որպեսզի հետո ներկանա նոր նախագծով ու ասելիքով։ Իսկ պատվից առավել սերիալից հետո ունեցած դաթարի ժամանակ զբաղվել է իր բիզնեսները ընդլայնելով և կայունացնելով։ Այս ընթացքում նկարահանվելու 1-2 առաջարկ եմ ունեցել, սակայն մերժել եմ։ Ես չափազանց շատ եմ սիրում դերասանի մասնագիտությունը, չմոռացվող կերպարներ կերտելը, նաև սիրված լինելը։ Այդ իսկ պատճառով չեմ ուզում հիասթափեցնել իմ լսարանին։ Գիտեմ, որ ամեն առաջարկ չեմ ընդունում և ամեն կերպ չեմ կերտում, ասել է նա, ապահովելով, որ ամեն անգամ հատուկ աշխատում է ամբողջական կերպարի, արտաքինի, ոճի վրա, մշակում իր խոսքն ու անգամ ժեստերը։ Նկարահանման հրապարակում կարևորում է գրագետ աշխատանքն ու հենց դրանից էլ հաճույք է ստանում։ Դերասանը չպետք է ծանրաբեռնված աշխատի, ճիշտ չեմ համարում 1 օրվա մեջ բազմաթիվ հույզեր ստանալը։ Եթե որևէ տեսարան այդքան էլ ծրտովս չի լինում, չեմ հանձնվում և փորձում եմ 2-րդ կամ գուցե 3-րդ անգամ, մինչև ստանամ իմ ուզածն ու պատկերացրածը։ Ալեքսանդրից հետաքրքրվեցին արդյոք ու բաց են նոր առաջարկների համար։ Չեմ բացառում նորից նկարահանվել, հնարավոր է հենց վաղն էլ ստանամ լավ առաջարկ ու մտածեմ այդ ուղությամբ։ Բազմիցս նշել եմ, որ երբեք գումարի համար չեմ նկարահանվում, հենց դրա համար էլ ընտրում եմ այն կերպարները, որոնք ինձ պարզապես հաճույք կպարգևեն։ Երկրում տիրող իրավիճակին լուրջ է վերաբերվում և ինչպես նշել է, խստորեն պահպանում է համաճարակային կանոնները։ Քանի որ աշխատանքի բերումով ավելի շատ դրսում եմ լինում, այս ամիսներին հասկացա, որ տանը մնալն անչափ հաճելի է։ Մեկուսացումը շատ ընտանիքների հնարավորություն տվեց ճանաչել միմյանց, մայրերին զբաղվել երեխաների խնամքով, ամուսիններին ավելի շատ ժամանակ անցկացնել իրար հետ։ Այնպես որ, իհարկե հումորով, բայց կարող եմ ասել շնորհակալություն կորոնավիրուսին, որ միմյանց հետ շփվելու հնարավորություն տվեց մարդկանց։ Ստիպված է եղել 2-ամիս ավելի հեռու լինել որդուց, ինչն էլ ամենասարսափելին է համարում։ Երբեք չէր եղել, որ այսքան երկար ժամանակով որդուցս հեռու լինի։ Նա մեկնել է Ռուսաստան անձնագրի վավերականության ժամկետը երկարաձգելու, արդեն ժամանակ ներվերադարձի, երբ հայտարարվեց արտակարգրություն։ Փակվեցին ճանապարհները։ Եթե անգամ 1 տարբերակ լինել նրան բերելու, ես կանեի, սակայն հնարավոր չէ։ Շատերը մտածում են, որ սոցցանցերում երեխայիս հանդեպ անսահման սերը ցույց տալու ձևականություն է, բայց ես ապրում եմ նրանով և նա է իմ միակ ու իսկական սերը։ Մեծ նշանակություն են տալիս դաստիարակությանը, կրթությանը և գուցե չափազանցված ինչի, բայց ամեն գիշեր ես եմ նրան քնեցնում, ընկերական զրույցներից և հեքիաթներ պատմելուց հետո։ Հարցին, թե երկար բաժանումն արդյոք ազդել է իր և փոքրիկի հարաբերությունների վրա, դերասանը պատասխանել է. «Հակառակը, հայր ու որդի կապն առավել ամրացավ, ջերմացավ, ոչ մի պարագայում չի կարող իմ և որդու սերը սառել. Իսկ այդ ընթացքում ես հանգիստ եմ եղել այնքանով, որ նա շատ ապահով ձեռքում էր մայրիկի, տատիկի և պապիկի հետ է. Շատ կողմ եմ, երբ երեխաները կապված են լինում մայրիկների հետ, քանզի դա բխում է միայն երեխաների շահերից. Ինչպես նաև իմ և որդուս մայրիկի հարաբերությունները չեն կարող վատ լինել, որովհետև դրանից կտուժի միմյան երեխան, իսկ ես միշտ առաջինը մտածում եմ հենց երեխայի մասին. Երեխաները և մոր և հոր հետ պետք է կապված լինեն ու սիրեն, միայն վատ ծնողը հակառակը կկամենա. Երբ ես վստահ-վստահ խոսում եմ, շատերն են գուցե կարծում, որ գլուխ եմ գովում, սակայն որոշ ժամանակ հետո հասկանում եմ, որ ասածներս ճիշտ են։ Իմ որդիս օրինակով կուզեմ, որ շատ ծնողներ հասկանան, որ երեխային միայն աշխատանքից հետո 1 ժամ սիրելու նրան հետ շփվելը դեռ ոչինչ է։ Նրա հետ պետք է ընկերական և ամուր կապ ստեղծել։ Ինձ համարում եմ օրինակելի հայր և ուզում եմ, որ որդուս համար էլ հետագայում լինեմ լավ հոր օրինակ։ Ալեքսանդրն անդրադարձել է նաև իր համար օրինակելի կնոջ ու մոր կերպարին։ Յուրաքանչյուր երեխա իր մորը նայելիս սրբություն պետք է տեսնի, նշել է նա ու հավելել, որ գնահատում է հավատարմությունը, ջերմությունն ու կին մնալը։ Հակառակ դեպքում, երբ օրինակ կանեք սկսում են ձեռք բերել տղամարդկային հատկանիշներ, բառապաշար վատ վարք կորցնում է իրենց հմայքն ու նմանվում են տղամարդու։